Այսպես եղել է ու այսպես կլինի։ Եթե մենք մեր մեջը չմաքրեցինք, արտաքին թշնամու վրեժը չենք կարող լուծել։ Սա հիշեք, միանշանակ դա գրված է եւ դա պիտի պահենք ու պահպանենք։ Ուրեմն, այս ամեն ինչը տեսնելով, ես ինձ քաղաքի, դե ոչ միայն քաղաքի, այլ ես շատ շատ թաղի տղաներից իրենց թաղ ավելի շատ եմ ճանաչում։ Բոլորդ լավ գիտեք։ Ուրեմն իմ 13 տարիների ընթացքում ամեն շաբաթ երկու անգամ ընդունելություն եմ արել։ Չհաշված շաբաթ օրերն էլ հայտարարում էի. եթե բաժնի պետերից դժգոհ եք, խնդիր ունեք, ես քայլելով գալիս եմ դեպի քաղաքապետարան։ Արագ կարգով մոտենում եք ինձ։ Հեռվից տեսնում էի բաժնի պետերը ընկել են քաղաքացիների ոտքերը, խնդրում ենք իրան չասեք։ Վաղ արի մայրիկ ջան, եղբայր ջան, աղաչում ենք, բան։ Այսինքն դենց ենք լուծել։ Ժողովուրդն ասում էր, թե գնանք մեր հերանց տունը, Գյումրու քաղաքապետարանը դարել էր բոլորի հերանց տունը, ոնց որ դուս եմ եկել, դատարաններից դուրս չեք գալիս։ Եվ դրա համար մարդիկ մեքենայով եկան մտան քաղաքապետարանի շենք։ Հələ ես եղն էի ու մեկը գար մտել քաղաքապետարանի շենք։ Ոչ թե ռեժիմի մասին է խոսքը, այլ ես այնքան բարի դրացիական հարաբերություններ էի պահում ժողովրդի հետ, այնքան մարդկանց խնդիրները ես արագ կարգով լուծում էի, որ դրա կարիքը չէր զգացվում։ Էլ մյուսն էլ չասեմ, որ մտան փոխքաղաքապետին կաբինետի մեջը ծեծեցին։ Հələ պատկերացրեք, ես լինեի այնտեղ ու այդ սկզբունքով առաջնորդվեի։ Մի խոսքով, ես ձեզ ասում եմ մի բան, գնացեք ընտրության, առանց այն սկզբունքի, գիտեք, որ ինքը եղավ, վերջը խնամին եմ իրա, հորողբոր թոռն եմ, քեռու չգիտեմ մորքուրն եմ, կեսի, вообще ինչ օր է այդ ամեն սկզբունքով։ Ուրեմն ինձ էլ լավ կլինի, եթե ինքը գնաց այնտեղ։ Միանշանակ լավ չի լինի, եթե ովքեր որ ինձ ընտրում են այդ սկզբունքով։ Գնացեք ընտրության, ինչ որ տեսել է ձեր աչքը։ Տեսել եք, եղել եմ ժողովրդի եղբայրն ու քուրը, օգտեցեք բառին սատարողը, տերեղնողը, տեսել եք, թե չեք տեսել, եթե տեսել եք, գնացեք այդպես ընտրության։ Չեք տեսել, դեմ քվեարկեք։ Լեզուն ամեն ինչ խոսում են։ Լեզվով ինչ ասես, երկնքից բան սարեր են իջեցնում։ Ուրեմն, ըստ արժանվույն, արեք այն, ինչ որ ձեր խիղճը կթելադրի։ Մարդը մտածում է ուղեղով, իսկ խիղճը դա հոգին է, որ ձեր մեջ է։ Խիղճը ճշմարտությունն է, որի տերը Աստված է։ Էլ են մայմուններին է բան չունեմ ասելու, ճանճերին, դրանց մակարդակին չեմ իջնում, բայց ես խոսք եմ տվել, խոսք եմ տվել, ամեն մեկը իր խոսքի համար պիտի պատասխան տա։ Ես սա վախ չեմ տալիս, որ արագ հիմա ինձ չեմ, պարոն Ղուկասյան, վախեցնում եք, չէ, ուղղակի պիտի ստուգեմ, տղա են թե աղջիկ են, այդքան բան։ Եթե քաղաքային, ազգային հարց ունեք, տվեք պատասխանեմ։ Եթե չունեք, ուրեմն եթե ընտրեցիք, կշահեք դուք։ Չընտրեցիք, կշահի ընտանիքս, հարազատներս։ Ես իմ ընտանիքի հետ խռով եմ, որ առաջադրել եմ թեկնածությունս։ Լավ իմացեք։ Շնորհակալություն։